Արգես դեր ամբարձիս ասնի, մասված իմի կեզ ուսացամ, մի ամաչեցից և մի դիտաղես չեն զինև թշնամիքիմ, ամեն եկյան որ կամպեր ենք ես, մի ամաչես սեն, այլ ամաչես սեն անորենք, ունայնության յուրյանց, աշճարապարս կո դեր ծույցից, և աշաղի վսկո ուսոյինց, առաշնորդյա ինձ ի ճշմարտության խում, և ուսոզ իս դու տես աստված փրկիչին, և ես քեզ ամպերի զորանապաս, իշյա դերս կտությունս խով, եզորությունս խով, որ կենալի ժենից, ըզ մեղս մանգության իմո և զանգիտության իմո մի իշեր, այլ իշյա զիս տերս ողորմության կում վասն կարծության քո, զիքացր և ուղիրես, վասն այսօրի կորենց կետ արնես, ըզ մեղավորս իճանապարի, առաշնորդես հեզոց ի դադաստանի, և ուսուցանես հեզոց ճանապարս քո, Հանոյան Սային և հարսին ընտարած ելան, անոնց մե հին իմարեին, իսկ հին իմաստում, իմարներ նարին լավդերները, բայց իրենց հետ ձեր ճարին, իսկ իմաստուններ իրենց լավդերներ ունետ ամաններոց է տալարին, և երբ ես ան ուշացալ, ամենքն ալ նիրեցին և խորպունի մեջ մդան, և ես գիշերին ձայն մլսեցալ, ահա պես ան ուսան, ընդարած ելեկ անոր, այն ադեն պոլոր հույսեր ելան, և գարգի պերին իրենց, Լապտերները, իմարդեր իմաստուններ ունսին, ձեր այդ ուղեն դվեք մեզին, որով է դեմ մեր լապտերները ահագմարին, իմաստունները բարասկանեցին և ասին, ուծ է մեզի էլ չեզի չպավեն, ուստիկացեք վաճարականներուն և ձեզի համար կնեցեք, և անոն կացին կնելու եկապեսան, և անոն որ մադրաստեին արսնեզուն մտանան օրետ, և թուրպակվեցալ, հետո մույս բույսերնալ եկան ուսին դեր դեր պաց մեզի, անպատասխանեց ուսալ, ժշմարիտ կսեմ ձեզի, թե ձեզ չեմ ճանշտար, արդուն գեցեք, որով է դեր չեք գիտեր ոչ օրը, և ոչ ար ժամը, Հրժեսուկ հավատով միաբանության իտյանը, Ձիզոր մությանը շնորս յուր առասց է իվերամեր, Թեն ամենակալ կեցուս է եվ որ մեսինը, Քրիստոս աստված մեր,
Պարս պյալ պայան ժողովուրդս քո Շանթովանյա սուրբ եւ պատվական խաչիվիտ քովի խաղաղության Ֆրգիա հերեմենի եւ աներևույթ Իշտամբույն Արժանավոր Յակուտյան փարավոյլ Ասկեզն թոր եւ ընծրվող գույթ Աշիմ եմ միշկե բավիտյան ասավիդենից ամեն Օրդնյալ դեր մեր Սուրս Քրիստոս ամեն Հայր մեր Որենինս ես Սուրբ Երիցիանում քո Երիցե ապայջում քո Երիցի նամ քո Որ մեզ եմ գինս եմ էգրի Սաց մեր հանապազոր Դուր մեզ այսոր Եթո մեզ սվարգիս մեր Որ դես եմ մենք թողում մերոս պարտավանաց Եր մի դանիս մեզ զիկոստություն, այդ պրգյած մեզ զիճարեն, զիկոյարավորեցում և զորդում և պատարիկյան սասիկենից ամեն։ Ասկուշ, ուսի։ Դրպազանդյան, ուրախ եմ, որ կաց ավակ շապատվայս պաղմած վիճակեն, ժամանակ կտարկ ավակ երեկ շապտի օրը մեզի այցելելու, մեզ համար մեծ պատիվ է ձեր ներկայությունը, մասնավորապես մեր ժողովուրդը միշտ ուրախ են տեսնելու թեմի առաջնորդին իր ժողովրդին հետ։ Սրբազան ժողովուրդ սիրող է, երեխա սիրող է, ես էլ իր նման, այնպես որ մենք երեք լավ ենք հասկանում։ Շնորհակալություն ձեր բոլորի կողմից, Ղագանի, Իգնաց և բոլոր ժողովրդի կողմից, մեր սիրելի Սրբազանին մաղթենք, որ իր սպասված բավ ժամանակը կարողանա իրապես ազգաշեն և եգեսաշեն գործերով լցնի։ Գիտեք, որ մեր մայր տաճարը մոտ օրերս իր լրումին պետի հասնի և հունիսին Աստծո դամքով բացումը պետի անենք, սերպնդերին վեհապարը պետի գա հոծումը պետի անենք։ Սրբազանի ջանքերը, աշխատանքը, նվիրումը գործի վերածվեց, իր հավատքը գործի է վերածվում, հավատքը առանց գործի մեռած է, Սրբազանը այդ հավատքը գործի վերածվեց։ Շնորհակալություններ, բարով եկեք Սրբազան, հավետեք։ Հանունհոր և որդվո և ոգուին սրպո ամեն։ Սիրելի փոքրիկներ, բադանիներ և սիրելի բարեբաշտ հավատացյալներ, այս շապատը տարբեր է դարվում ույս բոլոր շապատներ են։ Այս շապտվան անունն է ավակ շապատ։ Ավակ կնշանակե գլխավոր, ամենեն կարևոր շապատը կնշանակե, որովհետև Քրիստոսի յանքի ամենեն կարևոր թրվակներն է, որ դեղի ունեցան, թե գիրագի օր ծաղկազարդներ, և ինչպես գիտենք, Քրիստոս հաղթական Երուսաղեմ սուրբ քաղաք մտավ, մեր քարոզի մեջ գիրագի ասինք, եթե 2000 տարիներ առաջ սուրբ քաղաքը աշխարհակրական իմաստ ուներ, դեղ կնշանակեր, այդ օրվան է սկսած բոլորանոնք, որոնք հավատացին Քրիստոսի, ընդունեցին Աստվածորդին որպես իրենց կյանքի գլխավոր առաջնորդողը, անոնք բոլորը իրենց կյանքով դարձան Երուսաղեմ սուրբ քաղաքը, որովհետև իրենց հոգիները բացին և իրենց հոգիներեն ներս Քրիստոս է, որ հաղթական մուտք գործեց։ Այդ շապատը գբացվի նաև ձագազարդը մեր առջև ամեն օրվա հադու խորուրդներով, երեք ավակ երկու շապտիներ, իսկ այս օրը ավակ երեք շապտին սիրելի բադանիներ և սիրելի բարեբաշտ հավատացյալներ օրացույցի մեջ գհիշադավի որպես դասը գուսանած օր, դասը գույսերու օրը։